Ողբերգական ավտովթար լորու մարզում կամ մեկ զոհ հոսպիտալացվածների թվում տասնամյա երեխա է։ Այսօր սիրահարների տոնը նշել են Վանաձորի Սուրբ Սարգիս եկեղեցու Բաքում, համերգային ծրագիր, նվերների փոխանակում և բարձր տրամադրություն։ Զինվորական երթման արարողությունը ևս Սուրբ Սարգսի տոնակատարությունների շարքում է եղել։ Գյուղական համայնքները ևս անմասն չեն մնացել, մասնավորապես Կուրթան համայնքում երիտասարդների նախաձեռնությամբ ու համայնքապետարանի աջակցությամբ երիտասարդների օգնության օրը վերածվել է իսկական տոնի։ Եվ Օձուն և Հագվի համայնքներում լորումարս պետ Արթուր Նալբանդյանը ներկա է եղել 2016 թվականի հաշվետվություններին։ Համայնքի նկատմամբ պետությունը իր ֆինանսական պարտավորությունը 100% կատարել է։